Հայ ժողովուրդ, գիշեր ցերեկ աշխատինք։ Գա չխասունք։ Էսա TikTok-որ թերթես, մարդ կասենք, այս մետարյա կերևա։ Գա վեշտի տունն են այդ մարդիկ, բայց լավ կխաքին, լավ կխփին, ոչ մի տեղ չաշխատին, աղբերը այդ դոր գաղտնի գوارն ասեք, մենք էլ իմանանք էլի։ Գա կոտրվանք աշխատելով աղբեր, էդ իմանա կեղոր դուք վեշտի տունն եք ու գիշկեմ ուտելն էլ ատեղ, խմելն էլ ատեղ, խակնելն էլ ատեղ։ Մարդ է կսեք, մենք էլ իմանանք, մենք էլ այդ հերին ենք։ Կոտորվանք, երկու հատ ոնաշարի գրիժ ունենք արդեն։ Դարձեր ենք 300 հատ կով պախող նախրջու էիշ։ Փալավրից մեջ խանենք, բայց չկրնանք խասունք էլ։ Լսեք էլի։ Դու չկարծես, թե այս գործը դյուրին գործ է։ Ամեն արհեստն իր գաղտնիքն ունի։ Այ ժողովուրդ, գիշեր ցերեկ աշխատինք։ Գա չխասունք։ Էսա TikTok-որ թերթես, մարդ կասենք, այս մետարյա կերևա։ Գա վեշտի տունն են այդ մարդիկ, բայց լավ կխաքին, լավ կխփին, ոչ մի տեղ չաշխատին, աղբերը այդ դոր գաղտնի գوارն ասեք, մենք էլ իմանանք էլի։ Գա կոտրվանք աշխատելով աղբեր, այդ իմանա կեղոր դուք վեշտի տունն եք ու գիշկեմ ուտելն էլ ատեղ, խմելն էլ ատեղ, խակնելն էլ ատեղ։ Մարդ է կսեք, մենք էլ իմանանք, մենք էլ այդ հերին ենք։ Կոտորվանք, երկու հատ ոնաշարի գրիժ ունենք արդեն։ Դարձեր ենք 300 հատ կով պախող նախրջու էիշ։ Փալավրից մեջ խանենք, բայց չկրնանք խասունք էլ։ Լսեք էլի։ Դու չկարծես, թե այս գործը դյուրին գործ է։ Ամեն արհեստն իր գաղտնիքն ունի։